Ողջույն բոլոր նրանց, ովքեր նորեն մեզ միացել, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում Թարմուխ Էխո հաղորդումը, տաղավարում աշխատում է Լուսինե Հովակիմյանը, իմ հյուրն է լեզվաբան Դավիթ Գյուրջինյանը, ովքեր մեզ նորեն միանում, կարող եմ նշել, որ հաղորդման նախորդ հատվածը կարող եք գտնել այս թողարկման անմիջապես ներքևի հատվածում. Պարոն Գյուրջինյան, հասարակության մասին էինք խոսում նախորդ հատվածում և այսպիսի մի հարց, որին կարծես թե բավականաչափ ուշադրություն չդարձրինք կամ ուզեցինք ուղղակի արհամարել այս օրերին. Այդ հայտնի իրադարձություններից հետո ապրիլյան տեղ ունեցավ նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ Հրազդան քաղաքում, մի շարք այլ քաղաքներում, որտեղ շարունակվեցին նույն ընտրակաշարքի դեպքերը, ընտրությունների գեղցման դեպքերը. Հասարակությունը, որը կարողանում է պատերազմական իրավիճակում գտնվելով անգամ պահել իրեն այսպես, դեռ որքան կարող է շարունակել իր գոյությունը։ Մենք վտանգավոր բանի ականատեսը եղանք։ Ապրիլյան օրերին մի պահ հայ հասարակությունը, հայաստանյան հասարակությունը խիստ լարվել էր և միակամ դարձավ։ Այսպես բոլորը նույն ուղղությամբ էին նայում և գիտակցում էին, որ պահը վճռական է, հատկապես մեզ համար ցնցող էր այդ լուրը կամ այն բանը, որ իմացանք այդքան զոհերի մասին, և մեզ թվում էր, թե մեր սթափվելը, ժողովրդի հասարակության սթափվելը նշանակում է, որ պիտի սթափվի նաև իշխանությունը, և թվում էր շատերին, այսպես թվում էր, հույս ունեին, հույս էին պայպայում, թե ձեր նշված տեղերում ընտրությունների ժամանակ չեն լինի այն առատավոր երևույթները, որի մասին մենք իմանում ենք ամեն անգամ, ամեն ընտրությունից հետո, բայց դժբախտաբար փաստորեն կրկնվեց հորի այդ երևույթը։ Սա նշանակում է, որ դաշ չքաղեցինք, մի պահ լրեցին պատասխանատուները, փաստորեն իրենց գործով շարունակեցին նույն բանն անել, ինչ արել են այս երկար ընթացքում, բայց վտանգը կա, մեր հակառակորդը չի փոխվել, մեր հակառակորդի ախորժակը շատ մեծ է, եթե օրինակ հարևան երկրի նախագահներից մեկը նախկին ուզում էր մտնել Սևանալիճ, այս մյուսի ախորժակը շատ ավելին է, նա հասնում է Երևան, գնում մինչև Ախուրյան, այս դեպքում հասարակությունը մտահոգվում է, այո, անձնապես մարդիկ էլ, որոշ մարդիկ էլ վախ ունեն, մեծ վախ ունեն, չնայած գիտենք, որ մեր տղաները կանգնած են, մենք բանակ ունենք և այդ բանակը բարձր ոգի ունի, դա ամենաոգևորիչն է, սակայն պիտի ստապ լինենք, հաջորդ այսպիսի ապրիլ չպիտի ունենանք, իսկ դա նշանակում է, որ պիտի նախապատրաստվենք այլ հարցակման կամ նոր հարցակման, իսկ դրա համար պիտի տանը ամեն ինչ կարգին լինի, տանը նկատի ունեմ երկրում, Հայաստանում պիտի ամեն ինչ կարգին լինի, պիտի մարդիկ հավատան ղեկավարներին, պիտի հավատան իշխանությանը, նրա կոչին ականջալու լինեն, անսան, հետևեն, բայց եթե իմանում ենք, որ հաշվի չեն առնում նրա ժողովրդի կարծիքը, ինչ գիտենք, որ հաջորդ անգամ այսպես կլինի, այս անգամ մենք զարմացանք, իսկապես զարմացանք, չէ՞, որ կանգնեց ժողովուրդը, հասարակությունը միակամ էր, ինչքան կարող ենք խապել, անցնել առաջ, խապել, կեղծել, սուտասել ու անցնել առաջ, դա անվերջ չէ, չէ՞, Սասունցի Դավթի արձանի տակ տեսել են, չէ՞, ընթասը, որ լցվել է, դա մի օր կարող է լցվել, չէ՞, վերջապես, այստեղ պիտի մի քիչ ստապ մոտեցում լինի։ Իրականում դա նաև քնություն էր, որը տապալեց հասարակությունը և հաղթահարեց իշխանությունը, որովհետև ապրիլյան այս օրերին մարդիկ մտածում էին, որ վերջը հասարակությունն էլ է սթափվել, ինքն էլ կաշարք չի վերցնի, և նաև հույս կար, որ եկող խորհրդարանական ընտրությունների ժամանակ հնարավոր է լինի շրջադարձ կտրուկ, բայց եղավ այդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, որտեղ իշխանությունը հաստատեց, որ անգամ պատերազմական իրավիճակում իր առաջարկած համակարգը գործում է, հա, այսինքն խուրբանեք ասում, այո, ճիշտ եք,
Ճիշտ է, բայց դա բացադրություն ունի։ Մտովի վերլուծենք ու պատկերացնենք, ովքեր են գումար վերցրել։ Ես չգիտեմ ինչքան։ 5000 է, 10000 է, դա կապ չունի, կարող է 50000 է։ Ովքեր են վերցրել։ Վերցրել են ամենաչքավորները, իսկ դրանց թիվը գիտեք Հայաստանում ինչքան է։ Գիտեք, չէ՞։ Այո։ Պաշտոնապես 40%-ի մասին են խոսում արդեն։ Նշանակում է, այդ մարդը կարող է իր սկզբունքները և բարոյական չափանիշները մի կողմ դնել և հոգալ մեկ խնդիր, նյութի խնդիրը, այդ դեպքում դրամի ձևով։ Սա մեկ, իսկ ինչու են նրանք աղքատ, ինչու են աղքատ, որովհետև աշխատանք չունեն, որովհետև պայմաններ չեն ստեղծվել, այսինքն այդ զանգվածը, փող վերցնող պոտենցիալ զանգվածը կա։ Երկրորդ խումբը փորձենք առանձնացնել, ովքեր կարող էին կեղծարար լինել կամ դրան վերցնել, եթե տրվել է։ Բազմաթիվ օղակներ կան, որոնք այսպես հատուկ կարծես պահվում են այդպիսի նախագծեր իրականացնելու համար։ Զանազան կուսակցական, տեղական կառավարման, ինքնակառավարման մարմիններ և այլն անիմաստ աշխատողներով, մեծ բանակ է, ավելորդ այսպես բեր պետության վրա, ժողովրդի վրա, նրանք երբեմն դա անում են իրենց աշխատանքի համար, աշխատանքի տեղը պահելու համար և համախոհ են։ Դա էլ է լուրջ խնդիր, որովհետև մենք գիտենք, հատկապես այդ մարզային գյուղական վայրերում աշխատանք ունենալը, մշտապես աշխատավարձ ունենալը լուրջ խնդիր է։ Եվ մարդիկ վախ ունեն, եթե ես սա չկատարեմ, ինձ կարող են աշխատանքից ազատել և կգա մեկ ուրիշ գործազուր, կդառնա աշխատանքի տեր ու ատամներով կպահի իր տեղը հլու հնազանդ կատարելով այն, ինչ իրեն ասում են։ Այս երկու շերտը արդեն խումբը, որ գումարում ենք, մեծ թիվ է կազմում։ Մեծ թիվ, և ինչու ենք մտածում, որ հասարակության բոլոր անդամները այսպես գիտակից են, քաղաքականապես հասուն են, սկզբունքային են և այլն։ Ոչ, կան մարդիկ, որոնք անտարբեր են։ Որովհետև անգամ այդ ձեր նշած երկու շերտերի մեջ վստահաբար կան մարդիկ, ում հարազատները գտնվում են սահմանում, առաջնագծում, միթե հնարավոր է այս պարագայում, երբ դու հասկանում ես, որ անգամ քո հարազատ այս պահին գտնվում են նույն վտանգի մեջ, շարունակել այդ գործունեությունը։ Նրանք այդ կապը չեն տեսնում, շատերը այդ կապը չեն տեսնում, ինչու եմ ասում, հեռուստատեսությունը լավ չի աշխատում, այսպես արդարությունը կամ ստապ միտքը ներկայացնելու առումով, այդ տխմար տափակ սերիալները ինչ են անում, նրանք բթացնում են մեր ժողովրդին, տափակ տխմար սերիալներ, տափակ հումորային հաղորդումներ, ոչինչ չասող տափակություններ, կեղծ հայտնիների մասին և այլն և այլն, այդ բոլորը բթացրել են զգոնությունը և մարդը, այո, որի զավակը սահմանին կանգնած է, նա այդ կապը չի գիտակցում, որ այստեղ ինքը վերցրեց գումարը կամ կեղծիքի մասնակից եղավ, դա ուղակի հարված է սահմանին։ Այս ուղղությամբ պիտի աշխատանք տարվի, որ մարդիկ ստապվեն ու հասկանան։ Կարծես թե այդ դերը սոցիալական ցանցերում մարդիկ լավ իրականացնում, այդ գործը անում են, բայց մենք արձանագրեցինք հերթական պարտությունը, հասարակությունը պարտվեց։ Հասարակությունը նաև չունի շատ ժամանակ, այ դուք խոսեցիք, որ պետք է նախապատրաստվել հնարավոր հարցակմանը, իրականում շատերը նաև նշում են, որ հարցակումը կարող է լինել այսօր երեկոյան, վաղ առավոտյան, հնարավոր է մինչ այս հաղորդման եթերը հեռարձակվել արդեն լինի ինչ-որ հարցակում։ Չկա այդ ժամանակը պատրաստվելու։ Հիմա մենք ունենք այս հասարակությունը գիտակցական այս մակարդակով, ունենք այս իշխանությունը, որը շատ լավ հաշվել է հասարակության ատամները, նաև մեր նշած գիտակցական մակարդակները այս հասարակությամբ և այս իշխանություններով։ Ինչ կարելի անել, պարոն Գյուրջինյան, հարցը այստեղ։ Պիտի չհուսահատվել այդ փոքր մասը կամ չգիտեմ մեծ մասը, որոնք հավատ ունեն, որոնք հույս ունեն, որ Հայաստանում
կարող է արդարություն լինել, որ կարող են իշխանությունները իրենց բուն պարտականությունները ճիշտ կատարել և ազնվորեն գործել, խոսքը այդ կոռուպցիայի և այլնի մասին, այդ բոլոր բացասական հետևանքներով։ Եթե փոքրաթիվ մասն էլ կամ այն կայուն մասն էլ հանկարծ հիասթափվի, ճամպրուկները հավաքի, գիտեք, ոմանք ճամպրուկները հավաքում, հեռանում են, սկզբունքային չեն դիմանում, ասում են մեկ կյանք է, ուզում ենք հանգիստ ապրել և այլն, ավելի հեռուն չեն նայում, որ այնտեղ դրսում այնքան էլ լավ կարող է չլինել ազգային կյանքի իմաստով, ազգային ինքնության իմաստով պահպանելու, պիտի չհիասթափվել, չհուսահատվել ու շարունակել պայքարը, անդուլ պայքար, և որքան շատ մարդկանց կարողանանք համոզել, որ սա մեր հայրենիքն է, մեր պետությունն է և մեր ապագան այստեղ է, պիտի մնալ ու կարգի բերել երկիրը, մենք կարող ենք հաղթանակի ակնկալիք ունենալ։ Այդ իշխողները, հաջորդ իշխողները, էլի պիտի մեզանից լինեն, մեր խնդիրը այն է, որ իշխանությունը լինի ընտրված ժողովրդի կողմից, ունենա ժողովրդի վստահությունը, իշխանությունը միայն իշխելու համար չէ, իշխանությունը պիտի պատասխանատու լինի ժողովրդի առջև և աշխատի ժողովրդի համար։ Այդ դեպքում մենք այս հոգսը չենք ունենան, այդ միասնություն կլինի և դուք ու ես կմտածենք մեր առօրյա հոգսերի մասին և մեր հաջորդ զրույցը կարող է լինել բոլորովին ուրիշ թեմայով և ոչ այսպես քաղաքականացված։ Նրանք իրենց գործը կանեին, մենք մեր գործը։ Լավ, նաև հասարակության ևս մի ֆունկցիայի մասին խոսենք, դա հաղթանակի արժևորման գործառույթն է, որ կարծում եմ պետք է ունենանք, եւ եթե լիներ բավականաչափ արդյունք կունենայինք։ Նույն Արցախյան պատերազմից հետո շատերն են նշում, որ այ մենք հաղթեցինք պատերազմը, բայց տանուլ ենք տալիս խաղաղությունը։ Այժմ նույնպես մենք նշում ենք մեր զինվոր հերոսների մասին, հիշում ենք նրանց մասին հոդվածներ ենք գրում, Բանաստեղծություններ ու երգեր ենք գրում, բայց իրական արժևորումը հաղթանակի, մի թե պաթետիկ հատվածում պետք է դրսևորվի, թե ամենօրյա կենսագործունեության մեջ։ Սկզբում զգուշ էիք, հետո այս ապրիլյան դեպքերը դուք ևս բնութագրեցիք իբրև հաղթանակ։ Այդ հաղթանակի բնութագիրը պիտի զգուշ տանք։ Եթե մենք տարածք ենք կորցրել, արդյոք դա հաղթանակ է։ Մի բան պարզ է, որ հաղթանակ է ոգու հաղթանակը, սա աներկբա է, այդ առումով մենք հաղթանակ ունեցանք և այն մտավախությունը, որ նոր սերունդը արդյոք տեր կկանգնի երկրին, կարող է դիմագրավել հարցակումը և այլն, այս առումով հստակ աներկբա հաղթանակի հետ գործ ունենք։ Մյուսը ռազմագետները պիտի ասեն, սա հաղթանակ էր, թե ոչ։ Եվ եթե մենք միայն այդպես պաթետիկ ոճով ներկայացնենք այս դեպքերը, էյֆորիայի մեջ ընկնենք, բան, որ այսպես, ճիշտ չէ։ Սա ստապ լուրջ գործ է։ Ինչ ունեինք, հիմա ինչ ունենք։ Այս չափանիշով պիտի նայենք և պատրաստ ենք արդյոք հաջորդ հարցակմանը, հաջորդ ոտնձգության, այս դեպքում հաղթանակը երկու իմաստով, բոլոր իմաստներով կամ կունենանք, թե ոչ։ Ես պիտի խոստովանեմ, որ այս մեկ ամիսը ավելին մենք ուշքի չենք գալիս, դեռ ուշքի եկած չէ հասարակությունը, հազիվ է թոթափում այդ ծանր զգացողությունը։ Մենք մի կողմից ունենում էինք հպարտության զգացում մեր երիտասարդների համար, նրանց ոգու համար, բայց մեր հոգու խորքում բոլորս ունեինք մտավախություն, ընկճվածություն, ունեինք դա, որովհետև մենք նախ մարդկային մեծաթիվ կորուստ ունեցանք, հիմա էլ պարզվում է նաև տարածք ենք զիջել։ Այդ դեպքում հաղթանակ ասելը
Când vor հասարակության մասին էին խոսում, խոսքը միայն հասարակական հաղթանակի մասին էր, ոչ թե ռազմաքաղաքական։ Դե հենց հասարակության մեջ էլ։ Տպավորությունը, եթե հետևեք սոցցանցերի, այդ գրառումներին եւ այլն, դուք կտեսնեիք այդ զսպվածությունը եւ լարվածությունը եւ այն, ինչը հաղթանակի հետ չի կապվում։ Ոգու հաղթանակը հստակ, մյուսը խիստ կասկածում եմ։ Տպավորություն է, որ Վարդան Մամիկոնյանից հետո մեզ մոտ միայն բարոյական հաղթանակներ են։ Հա, այդ բարոյական հաղթանակներ այս արդեն մաշված մի բարակապակցություն, որ մեզ պիտի ստապեցնի, ասում անցնում ենք առաջ։ Պիտի չասենք ու կերտենք իրական շոշափելի հաղթանակ, ինձ այդպես է թվում։ Ստապությունը որն է այս պահին։ Ստապությունն այն է, որ մենք պիտի խաղաղության ժամանակ կերտենք ապագա հաղթանակը, լիարժեք հաղթանակը։ Շատ լավ, շնորհակալ եմ անչափսրության համար, պարոն Գյուրջինյան։ Սիրով։ Ես հիշեցնեմ ռադիո լսողներին, նաև ռադիո դիտողներին, դուք լսում կամ դիտում եք Թարմուղաղով հաղորդումը, տաղավարում աշխատեց Լուսինե Հովակիմյան, իմ հյուրներ լեզվաբան Դավիթ Գյուրջինյանը, հաղորդման նախորդ հատվածը կարող եք գտնել այս թողարկման ներքևի հատվածում։ Շնորհակալություն։